Եվ կարելի է արյունը օրենքին հետ փախտադել, օրենքին հետ միացնել։ Ահա վասիկ, դուք պատասխանեցիք։ Ժամանակին օրենքը գար, ես եկա ասավ, այդ ինչ որ այդ զոհերը գլար, ես ինքս պատարակ պիտի ելնամ, ասավ, թարնամ խաչին վրա եւ իմ արյունս պիտի թափեմ այս պահվան եւ նաեւ հիշադակս անմահացուցեք։ Ուրեմն ինչ եղավ, նոր հակուստը իր արժեքը ունի, հին հակուստին հետ գապ չունի։ Եվ չենք կրնար օրենքը եւ Քրիստոսի փրկությունը շնորհքով եւ օրենքով միացնել։ Ուրիշ բացատրություն, նոր հակուստը մկրտությունն է, իսկ հին հակուստը մեղքն է։ Ինչ կապ ունի մեղքը եւ մկրտությունը, լսեք տեսնեմ ինձ։ Ադամական մեղքը գա, երբ որ նոր հակուստը գուկա, ինչ կլա, առաջին մեղքեն մենք կցերպ ազատվինք։ Հիմա նոր հակուստ կնշանակե նորոգություն եւ հոնե քրիստոնեական հավատքը։ Նոր հակուստ կնշանակե նոր կյանք։ Մարալ ինձիս է, օրենքը կարևոր է, թե նոր կյանքը կարևոր է։ Ասես նոր կյանքը։ Ուրեմն օրենքի շարունակությունն է, ասե իմ բանս։ Այո, բայց միայն օրենքը ըլլա, հին հակուստ առանց նոր հակուստի իմաստ չունի։ Բայց երբ ուքը մեկ չի հարամարի, եթե դու նոր կյանք ունես եւ քարացած օրենքներն ալ գուզես որ այդ կյանքիդ մեջը, չի հարմարվի ես ուղղակի։ Բայց օրենքի դասը պատվիրանները գա, որ նորի մեջն ալ գա։ Այո, դասը պատվիրաններում մեջը գսե։ Ուրիշ, ուրիշ օրինակ տամ ձեզ։ Հինգ դագարանի մեջը, դասնապանիա պատվիրանի մեջը դեղ մգսե մի շնար։ Ճիշտ եմ։ Այս պատվիրանը արավ Փարիսեցին, գնաց Հիսուսի մոտ եւ ասավ իրեն. Ինչպես կբացատրես մեզ։ Եվ Հիսուս ինչ պատասխանեց։ Ան որ գմդածե հոգեգան նորոգության մասին գխոսի։ Օրենքն ալ կարևոր է, բայց անիգա ար եւ մյուս ար քովքովի փեր իմաստ չունի։ Հատոր համար մեկ բացատրության կամ մեկ բահով չեմ մնալ բացատրել, բայց ամեն անգամ, որ Սուրբ Գիրքի սերտողությունը ունենք, ասիգա գենսական նյութ է մեզի իրականության մեջ։ Ուրեմն դագավին նոր հակուստը նոր ճամփա է։ Նոր ճամփա։ Հիմա մենք գյանք ունենք եւ երբեմն մեզ մեջ շատեր աբաշխարության ինչ կնեն ընթացքի մեջ կմտնեն։ Ինչ կնշանակի աբաշխարությունը։ Աբաշխարությունը նոր հակուստն է։ Ես օրենքը գիտեմ, հինգը դագարանը գիտեմ, բայց գիտնալով բամը չեմ գնարնել, եթե այդ նոր նկարակիրը չունեմ։ Հոգևորական, որ ես եղեր եմ, չէ, ես նոր անուն ունիմ, ես ունեի անունը եւ մեկադ ունիմ իմա նոր անունը։ Ինչու համար է այդ նոր անունը։ Նոր հակուստն է, ոչ թե այս հակուստը, նոր նկարակիրը։ Դեռ հար գնամ բամը սել, հիմա գնան ուրեմն as newborn-երը as pan arren եւ սեն նոր հակուստը մենք ենք։ Արդեն անակ կնեն։ Անակներն աշուշ շատ քարոզիչներ կան ավետարանի մեկ հատվածը գարնեն եւ իրենց դեսությունները գբարձրանան։ Շատ գնան իրենք անցեվով արնեն։ Այո։ Նոր հակուստը նոր բնավորություն է նաեւ մարդուն։ Նոր բնավորություն։ Նոր հակուստը դագավին ապրելացև է։ Հիմա երբ որ ամառը լա մենք ուր գերտանք հարցավորդի
Լեր ալգել են, չէ? Օտափոխություն բարը կորզածեցիր, չէ? Ինչ կնշանակե օտ փոխել? Դա մեզ մեկ քանիներ իրենց վիճակը փոխելով հետաքրքրված են. Եվ վիճակը փոխելուն ինչ կսենք մենք? Այլափոխություն։ Հոգին երբ որ պիտի փոխենք ինչ կսենք? Հանգստություն։ Հոգեփոխություն։ Նոր հագուստը հոգեփոխությունն է։ Մեր միտքը եթե պիտի փոխենք ինչ կսենք? Մտափոխություն։ Ասոնք շատ կարևոր են, բարս բարեր չեն ասոնք։ Ասոնք են նոր հագուստը։ Այս նոր հագուստը ինչպես պիտի հարմարին հագուստին։ Եղավ հիմա։ Տեր շատ ավելի քան շաբաթ մի շաբաթ ավելի լավ կհասկանաք։ Որտեվ չեմ գնալ մեկ բաղ բացատրել ասիգա։ Լավ, հիմա մորնանք առաջին հատվածը, երթանք Մատթեոսին, մեկ հատ նորեն գարթանք, որտեվ այնտեղը լվացված